Եվ այսօր, ժողովուրդ ջան, այսօր ոմանք անուն են դնում ձեր կողմից այսքան սիրված այս խորհրդանիշին, որը խորհրդանշում է Հայաստանի պետությունը, Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն սահմանված, միջազգայինորեն ճանաչված տարածքները։ Նրանք մեզ մեղադրում են, թե մենք ինչու ծովից ծով Հայաստանի քարտեզ չենք կպցնում մեր կրծքերին։ Իսկ դրա պատճառը մեկն է, որովհետև այդ գաղափարաբանությունը նշանակում է նոր պատերազմներ Հայաստանի համար, նոր պատերազմներ, որոնցում պատերազմի եռագլուխ կուսակցության զավակներից ոչ մեկը չի մասնակցելու և առավել ևս չի զոհվելու։ Ավելին ասեմ, այդ մարդիկ, ովքեր այսօր խոսում են ծովից ծով Հայաստանի մասին, նրանք բոլորը ունեն բնակարաններ, վիլլաներ, կղզիներ Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Հայաստանի Հանրապետությունը նրանց համար ապրելու վայր չէ։ Հայաստանի Հանրապետությունը նրանց համար խոպան է, որտեղ նրանք գալիս են ժողովրդին հարստահարելու Հունաստաններում, Դուբայներում, Եվրոպաներում, Ամերիկաներում տներ առնելու։ Նրանք մեզ ուզում են ներքաշել նոր կռիվների, նոր պատերազմների մեջ, հայրենասիրական կեղծ կոչերով, բայց մենք ասել ենք և ասում ենք. հայրենիքը պետությունն